Գզրերյան, Դաշնակահարուհի, հնչյունային ռեժիսոր, ստեղծագործում է ակադեմիական ժանրում, մրցույթին ներկայացրել է Կարոտ երգը։ Երաշյանը մոտ կանգնած է և մայրս, որը պրոֆեսիոնալ երաժիշտ չի, բայց բավականին սիրում է երաշյուն, և հայրս, որ նա էլ պրոֆեսիոնալ չի միջալյոց, բայց ինքը մասնակցությամբ, առաջին մասնակցությամբ հայրս սովորել է Խարկովի ավիաօդային ռազմական ակադեմիայում, և որտեղ նվագախմբում նվագել է շեփոր, և շատ սիրել է երաժշտությամբ զբաղվել, բացի շեփորից նվագել է դաշնամուր, ակարդիոն, եթե չեմ սխալվում, հիշողությունս չի դավաճանում, նվագում է ժամանակին։ Այդպես, գիտեք ոնց է, երաժշտությունը իմ մոտ, դա շատերի մոտ ոնց որ առուծախի, այսպես ասած, պահերա, բայց իմ մոտ ես կարող եմ ոչինչ չվաստակեմ, բայց դա իմ կենսակերպն է, ապրելու միջոցն է, հոգևոր ապրելու միջոցն է։ Շատ դժվար եմ ես ստեղծագործում։ Ինձ պահանջներ, եթե շատ արագ են ներկայացում, այ ուզում ենք, պետք է 10-ից պատրաստ լինի, ես չեմ կարողանում նման ձևով։ Երգը տես չպիտի ծնվի, երգի ծնունդը դա երեխայի ծնունդին հավասար մի բան է, դա էլ է քեզանից ծնվում։ Դրա համար պետք է ներքին մոտեցում, հոգեվիճակ է պետք դրա համար։ Չեմ ուզում անցյալով խոսեմ, բայց հայրս էր շատ ճիշտ, երբ որ ես վերցնում էի առաջին հնչյունը, մարդ եմ, մոտեցել եմ գործիքին, կողքից կարող է լսեր, կբացեր սենյակի դուրը և կասեր, չէ, ես չի դառնա երգ։ Բայց ասում էր, սա չեմ ասում, որ կոտրվես, ուղղակի որ չչարչարվես և ժամանակ չվատվես։ Աննա Գզրարյանի Կարոտ երգի համար երկրորդ կիսաեզապակցում կպայքարեն Լենա Ղազարյանը և Նարեկ Մակարյանը։ Երգի շատ վաղուց եմ գրել, դեռ եթե չեմ սխալվում 2000 կամ 2001 թվականն է, շատ վաղուց գրեցի երգը։ Երգը կոչվում է Կարոտ, և այնտեղ տողեր կա, որտեղ ասվում են, իմ երգը ծնվում է աղոտքից, և ամեն բան ծնվում է աղոտքից։ Կարոտը, ինչ ձև ես դու պատկերացրեմ իրան։ Դե Կարոտ երգը առհասարակ իր կառուցվածքով ունենցա, որ տարբեր ոճեր չեն կարող վրան փորձել, միակ տարբերակը պետք է լիրիկ տարբերակ անել, որտեվ Կարոտ հենց վերնագրով ու բովանդակությունով էլ ինքը ստիպում է քեզ արդեն սարքել լիրիկ, մելոդիկ ժանրի մեջ, հա, բալադային։ Չես երգել բաբշե։ Չենք ոնց որ կեստոն թե միտոն բարձրացնենք։ Իջացնենք։ Բարձրացնենք։ Քեզ եմ հարցում, ես չեմ երգում։ Պետք է բարձրացնենք ես դոնա։ Տերիտի տանատի տանատինի տանանի տանատի ավնի Կարոտի, այդ չի։ Տանաֆինա։ Բայց կա այդ նոտը։ Այդ խաղերի միկվանից մի արա։ Որտև հետո շատ անում ա գնալում, ու չի անցնում երկը։ Իչնում է երկնքի կապույտին միշպարվում է Կարոտի։ Երկնի մենք ծնվում է Կարոտից։ Շունչնի մեջ հատնում է, հուրնի մեջ մարում է Կարոտից։ Լույս աչքի սանվար է։ Կարանք բարձրացնենք, ինձ թվում է։ Կարող է բարձրա, թե չէ պրոստը ինձ համար։ Կարանք մի կեստոն իջնենք։ Կարծում եմ չարժի։ Գիտես ինչի։ Ինչի։ Որ մոդուլացիա։ Որտեւ ինքը ունի մոդուլացիա։ Մի հատ էլ երգի այս տոնայնության մեջ։ Շունչնի մեջ հատնում է, հուրնի մեջ մարում է Կարոտից։ Լույս
ինչիս խավար է, երկնի մեջ ծնվում է, կարոտից, կարոտից, շունչնի մեջ տարում է, կարոտից, բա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 բ
էս երգ։ Հավ։ Ուտա էս երգնա եթե կործնես։ Չէ, ոք։ Մնալու է ռոքային փակողի։ Եթե դու օրինակ սենց կատարես ու դաշնամուր, ինձ դաժը օրինակ ես ոչ մի բան չէի ուզենա։ Կարոտից սիրտը իմ իր ծավում է։ Կարոտից միշտ աչկերս թաղցում է։ Կարոտից ձայնը իմ միշտ դողում է։ Կարոտից իմ օքին է արդասվում է։ Շոնցնի մեջ չէ հատնում է, հուրնի մեջ մարում է կարոտից, լույսն աչքիս խավար է, իմ երգը ծնվում է աղոտքի։ Ակուստիկ գիտար եւ լուփ։ Իրան պետք է հող գիտար ու մոդուլյացիա ու ես կարամ մի քիչ իմպրովիզ դրան։ Հա, հա, նո, հա, հա։ Մյուս փորձին երևի թեման լրիվ ներգրավված, բայց հետո արդեն ենք։ Հա, նո, բայց շատ չէ, էլի։ Երկրորդ կուպլետից արդեն շատ չէ, բայց ամենայնպես այն զգում ես, մի հատ փորձին կանենք։ Պիտի լացացնես։ Փորձին, հա, պիտի լացացնես։ Ուզած չուզած։ Էս մեկով։ Ես չգիտեմ, ավել բան էս երկի հետ կապված ու քո հետ կապված չեմ պատկերացնում, որտեղ ամեն ինչ կանես հաստատ։ Կարոտը շատ հեռու չեն գնացել երկու տարբերակներն էլ օրիգինալից, քանի որ կան երկեր, որոնք որ ուղղակի ինչքան է փոխը, սա ինչ չի լինի, այս երկն է երևի։ Կարոտից երևում է մարմինս, կարոտից ձերքերս միշտ իջնում։ Երկրորդ հորիզոնականում, նախկինում երրորդ, այսինքն առաջնահերթ, ընտրել եմ կարոտ ստեղծագործությունը, որը նույնպես շատ հոգի է պահանջում դնել երգի մեջ, ու շատ գեղեցիկ մի ստեղծագործություն, որը իրոք պետք է հուզի բոլորի սրտերը, հուսամ կարողանամ հասցնել հանդիսատեսին այդ բոլոր էմոցիաները։ Երկնքի կապույտին միշտ փարվում երկուսն էլ ինձ շատ հոգեհարազատ են, երկուսն էլ կուզեի կատարել, ուղղակի իրանք այնքան տարբեր են, որ դժվար է համեմատել մեկը մեկի հետ, որտեղ նա դանդաղ, մելոդիկ հոգեպես ավելի հարուստ, սա ավելի ռիթմիկ, ավելի պարային, ավելի ամառային, միգուցե սենց ինչ որ տարբերակա, երկու տարբերակում էլ ես ուրախ կլինեմ կատարել, որտեղ երկու երգերն են շատ հավանել։ Սեպտեմբերը շատ սիրուն է այս երգ։ Լուրջ։ Մերսի։ Շատ սիրուն է։ Սենց մի շատ բանա, սենց տեմբրըտ լրիվ սենց ոնց որ առանժերով կալին է, այդ ձևի շատ ա, ու ճիշտ, ճիշտ տեղում ա։ Գիտարա, շեյքեր, կանտրաբասը լուպի մեջ կգրես, ջթակը նվագես, թե երկուսն էլ լուպի մեջ կդնես։ Լա։ Պայքարում եմ երկու երգերի համար, չգիտեմ, որ ինձ կտա ժրին։ Ստում է վերջնական կարծիքը իրենցն է և որը որ իրենց կարծիքն է, թող դա էլ ինձ տան, ես մեծ սիրով կկատարեմ։ Կարոտից, այս երկրորդ կուպլետն է, կարոտից, բանամի հետ ճանանում է, կարոտից, իմ հոգին փոթորվում է,
Սկսնակի երկս, որ ավարտեցի, դատերը ժողովրդի դեմքի արտահայտություն, բոլորը տխրեցին։ Մտածում եմ կաղա դուդուկ բերենք։ Արդեն բանը։ Դեմքերը հերիք են, չէ, էլ դուդուկ պեջի բեր։ Շատեր ասում են, դե շատ է երկվե կարոտի մասին, շատ ենք լացում եղ այլ եմ, ինչքան այդ դա միան խոսակցություն է, նման դրամատիկ երկեր մեկ է, ուզենք թե չուզենք, իրենք ավելի աշխատող է։ Այն ֆալցետը ինձ թվում է չէ, այդ ձևի չէ, որովհետև երկրորդ կուպլետի պիրիխոտնա դեպի արդեն վերջի պրիպևներ, դրա համար ինքը ոնց որ սենց փսկի մի տեսակ։ Love it.